կարող է ձերբակալել 10, 20, 30 կազմակերպիչների, սակայն չի կարող ձերբակալել հարյուրների, հազարավորների։ Մենք բոլորս պետք է մասնակցենք ռեժիմին հեռացնելու գործընթացին։ Բոլորս պետք է լինենք ակտիվ քաղաքացի, ինքնակազմակերպենք և մեզ վրա վերցնենք կազմակերպչի պատասխանատվությունը։ Այդ նպատակով շարժումը ստեղծել է ակտիվ քաղաքացիների և կազմակերպիչների ցանցային համակարգ, որի դեմ այս ռեժիմը անձոր կլինի։ Ցանցային համակարգի առանցքային ուժն է լինելու քաղաքացիական բանակը։ Հարյուրամյակը առանց ռեժիմի շարժման նպատակն է վերացնել այս հանցավոր ռեժիմը, ինչպես նաև արմատախիլ անել նրա հիմք հանդիսացող քրեա օլիգարխիկ համակարգը և վերականգնել Հայաստանի ինքնիշխանությունը։ Հաճախ հնչում է մտավախությունը, որ քրեա օլիգարխիկ ու հանցավորած ռեժիմն անպարտելի է, իսկ երկրում առկա բարոյի հոգեբանական մտնոլորտ միասթափությունները բացառում են ցանկացած շարժման հաղթանակը։ Սակայն պատմությունն ապացուցում է հակառակը։ Հաղթել են նույնիսկ ամենաուժեղ տոտալիտար ռեժիմները։ Ժողովրդի հաղթանակի միակ գրավականը վճռապետ ու գիտակից քաղաքացիներն են։ Նրանց վճռականությունն ու ամբողջությունը միևնույն գաղափարի շուրջը, ինչպես նաև ազգագրական շարժման առաջնորդների ժողովրդի հետ միջևերջ պայքարելու և նրանց կողքը կանգնելու հանգամանքը։ Մեր բոլորի անվտանգության միակ երաշխիքը դա հասարակությունն է։ Որքան այն գիտակից վճռական և ներգրաված լինի, այնքան հաջողությունը մեծ է։ Միավորված ժողովուրդը անպարտելի է ցանկացած տոտալիտար ռեժիմի համար։ Մեր երկրում ընտրությունների միջոցով ռեժիմին հեռացնել հնարավոր չէ, քանի որ ընտրությունները կազմակերպվում և վերահսկվում են ռեժիմի կողմից։ Միակ ելքը ռեժիմի վերահսկողությունից դուրս պայքարն է։ Այսօր Հիմնադիր Խորհրդարանի այն քաղաքական ուժն է, որը առաջարկում է համակարգից դուրս պայքար։